Պատկերացրեք։ Ասենք հավաքեցին, գործընթացը սկսեցին, մեկնարկեց գործընթացը, հետո ինչ է դրան հաջորդը։ Պիտի այդ վերջում գան ՔՊ-ի ձեների։ Նաև չէ, դա պարտադիր պայման է։ Ում ձայներին եք հավակնում։ Լուլուն է գալու ստորագրի ձեր համար, ով է գա, Սարգիս Խանդանյանն է գալու ստորագրի, Մարիա Կարապետյան, ում վրա եք հույս դրել, ում, որ մեկի։ Ասում, բոլորի, բոլորի, որովհետև այդ որ դուք ասում եք Լուլու, Սարգիս Խանդարյան, Կուկու, Աղունիկ, չէ, Ալփի, Հա։ Դրանք սուբյեկտներ են։ Հիմա նրանք պիտի ոչ թե ես հաշտվում եմ դրա հետ, որ ինքը Լուլու է, այլ ես գնում եմ իրեն ասում եմ Լուլու, դու Լուլու լինելուց բացի ազգային ժողովի պատգամավոր ես, որը ըստ սահմանադրության դու միայնակ ներկայացնում ես ողջ ժողովրդին, կաշկանդված չես հրամայական մանդատով եւ պարտավոր ես առաջնորդվել քո սեփական խղճով եւ համոզմունքներով։ Դու որպես պատգամավոր փող ես ստանում մեզնից, հանրային ծառայող ես եւ որպես բարձրաստիճան պաշտոնատար անձ պատասխանատվություն ես կրում քո որոշումների, գործողությունների համար։